Ողջույն, սիրելի եղբայրներ, քույրեր, բարեկամներ եւ ընկերներ։ Էմանուել եկեղեցին շարունակում է Աստվածաշունչը մեկ տարում նախաձեռնությունը, որի նպատակն է յուրաքանչյուրիս քաջալերել, որպեսզի ամուր կապերով կապվենք Աստվածաշնչի հետ, Աստվածաշունչը ընթերցելու հետ, որի միջոցով կարողանանք ճանաչել Աստծուն, ճանաչել Աստծո կամքը, որպեսզի հոգևորապես ավելի աճենք, զորանանք, յուրաքանչյուրս ավելի ամուր կերպով հաստատվենք մեր տեղական եկեղեցիներում, մեր ավակների և մեր հովիվների կողքին, բարձրացնելով նրանց ձեռքերը, պտղաբեր լինենք Աստծո արքայության մեջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գործի, ավետարանի գործի և մեծ հանձնարարականի իրականացման մեջ։ Աստված օրհնի ձեզ, այսօր մենք անցնում ենք պատմական գրքերի ընթերցանությանը, և պատմական գրքերից առաջինը Հեսուի գիրքն է, որը ըստ հաջորդականության Աստվածաշնչում 6-րդ գիրքն է։ Այսօր ես, սիրելի եղբայրներ և քույրեր, փորձելու եմ քաջալերել յուրաքանչյուրիս հետաքրքրությունը շարժել, որպեսզի մենք խանդավառությամբ և շատ հետաքրքրաշարժությամբ կարդանք Հեսուի գիրքը և թույլ տանք, որ Աստված խոսի մեզ հետ Հեսուի գրքի միջոցով։ Աստված օրհնի ձեզ, ուզում եմ մի փոքր համառոտ ներկայացնել Հեսուի գրքի մասին։ Նրանում տեղ գտած իրադարձությունները տեղի են ունեցել Մովսեսի մահվանը հաջորդող 25 տարիների ընթացքում։ Գիրքն այդպես էլ սկսվում է. «Տիրոջ ծառա Մովսեսի մահից հետո Տերը խոսեց Մովսեսի սպասավոր Նավեյան Հեսուի հետ»։ Գրքի հեղինակը ըստ բոլոր աստվածաբանների ուսումնասիրությունների հենց Նավեյան Հեսուն է։ Միայն 24-րդ գլխի 29-ից 33 խոսքերը, որոնք Հեսուի և Ահարոնի որդի Եղիազար քահանայի մահվան և թաղման մասին են, գրել է Եղիազարի որդի Փենեհեսը։ Ով էր Հեսուն։ Իդեպ ուզում եմ ասել, որ Հեսու թարգմանաբար նշանակում է Եհովան փրկում է։ Նրա անունը նույն արմատն ունի, ինչ Տեր Հիսուս փրկչի անունը, Հիսուս փրկիչ։ Բայց նախկինում Հեսուի անունը Մովսես էր։ Մովսեսը նրան անվանեց Հեսու, թվոց 13-րդ գլխի 16 խոսքում։ Առաջին անգամ, սիրելիներ, մենք Հեսուին հանդիպում ենք ելից 17-ի 9-ում, որտեղ ամաղեկացիների դեմ պատերազմում Հեսուն Իսրայելի զորքերի հրամանատարն է։ Երբ բլրի վրա Մովսեսը իր ձեռքերը բարձրացնում է, Հեսուն հաղթում է ամաղեկին, իսկ երբ ձեռքերը հոգնում և իջնում են, հաղթում է ամաղեկը։ Մենք հիշում ենք, որ այդ ժամանակ Ահարոնը և Օվրը բարձրանում են բլուրը, մի քար են դնում Մովսեսին նստացնում վրան, և յուրաքանչյուրը ամեն մեկը մի կողմից բարձրացնում են Մովսեսի ձեռքերը և պահում այնքան, մինչև պատերազմի դաշտում Հեսուն ոչնչացնում է ամաղեկացիներին։ Ելից 24-րդ գլխում մենք տեսնում ենք, որ Հեսուն ուղեկցում է Մովսեսին և միասին են բարձրանում Սինալեռը Աստծո հետ հանդիպելու։ Նա այնպիսի մի բացառիկ մարդ էր, որ Աստված թույլ էր տալիս, որ Հեսուն Մովսեսի հետ բարձրանա Սինալեռը, այնինչ մնացած բոլորի համար արգելված էր նույնիսկ լեռան ստորոտին մոտենալը։ Ելից 32-ում մենք տեսնում ենք, որ Մովսեսն ու Հեսուն իրար հետ են սարից իջնում, և Հեսուն է առաջինը աղմուկ լսում ժողովրդի միջից և տեղեկացնում Մովսեսին, որից հետո պարզվում է, որ ոսկե հորթի պաշտամունքի աղմուկն է բանակի միջից լսվում։ Ելից 33-ի 11-ում մենք տեսնում ենք, որ Հեսուն աստվածապաշտ մարդ էր, և նույնիսկ այն ժամանակ, երբ Մովսեսը գնում էր բանակ ժողովրդի մեջ, Հեսուն խորանից չէր հեռանում։ Թվոց 13-ը մեզ տեղեկացնում է, որ Հեսուն այն 12 լրտեսներից մեկն էր, որ գնացին Քանանի երկիրը լրտեսելու, և մենք գիտենք, որ միայն երկու հոգի, միայն Հեսուն
Եվ քաղեբը զորացրեցին ժողովրդին գնալու եւ գravelու խոստացված երկիրը եւ վստահելու Աստծուն եւ այդ պատճառով Եգիպտոսից դուրս եկած ողջ սերնդից միայն այս երկուսը մտան Քանանի երկիր եւ բոլոր նրանք ովքեր ծնվել էին կարմիր ծովը անցնելուց հետո դա գրված է Թվոց 32-ի 12-ում Թվոց 27-ում սիրելիներ, Աստված պատվիրում է Մովսեսին ձեռնադրել եւ օրհնել Հեսուին եւ իրենից հետո նրան կարգել որպես Իսրայելի առաջնորդ, ով Աստծո ժողովրդին պիտի առաջնորդի դեպի Քանանի երկիր եւ ժառանգեցնի այն։ Երկրորդ օրինաց 34-ի 9-ում մենք տեսնում ենք, որ Հեսուն Աստծո հոգով եւ իմաստությամբ լցված մարդ էր։ Եվ Իսրայելի որդիները ընդունում էին նրան որպես Մովսեսի հետնորդ եւ իրենց առաջնորդ եւ հնազանդվում էին նրան։ Ահա, սիրելիներ, այսպիսի անցյալ ուներ Հեսուն մինչ այն պահը, երբ Աստված արդեն անմիջականորեն խոսեց Հեսուի հետ, զորացրեց նրան, պատվիրեց պահել օրենքը եւ սովորեցնել այն Աստծո ժողովրդին, հանձնարարեց մտնել խոստացված Քանանի երկիրը, ժառանգել այն եւ բաժանել Իսրայելի 12 ցեղերի միջև եւ Աստված խոստացավ Հեսուի հետ լինել, ուրել, որ նա գնա։ Մնացածը թե Հեսուն ինչ արեց, մենք իրար հետ արդեն կկարդանք Հեսուի գրքում, քանի որ հասել ենք Հեսուի գրքին, Հեսուի գրքի ընթերցանությանը։ Եվ Կարդալուց հետո որոշ ժամանակ անց քննարկում կունենանք, իսկ ես ուզում եմ ձեր հետաքրքրությունը գրքի հետ կապված շարժեմ մի քանի այլ ուսումնասիրություններով։ Ովքեր են Հեսուի գրքի առանցքային հերոսները։ Առաջինը Հեսուն է, ում մասին որոշակի արդեն խոսեցի, երկրորդ հերոսը, աստվածաշնչյան հերոսը, որին մենք հանդիպում ենք Հեսուի գրքում, Ռախաբն է, Երիքովցի մի անառակ կին, որը լրտեսներին ընդունեց իր տուն, նրանց պահեց կործանումից, ձերբակալվելուց, նրանց հետ պայման կապեց եւ դրա արդյունքում փրկեց իրեն եւ իր ողջ գերդաստանը կոտորածից եւ դարձավ Դավիթ թագավորի նախատատը։ Հաջորդ աստվածաշնչյան հերոսը, որին մենք հանդիպում ենք Հեսուի գրքում, դա Քաղեբն է, Հեփոնեի որդին, Մովսեսի ուղարկած 12 լրտեսներից մեկը, Հեսուի ընկերը, որը Հեսուի հետ կենթանի մնաց եւ մտավ Քանանի երկիր եւ որպես ժառանգություն ստացավ Քեբրոնը, որովհետեւ նա էլ Հեսուի նման չվախեցավ հսկաներից, չվախեցավ քանանացիներից, նրանց պարսպավոր քաղաքներից, այլ վստահեց Աստծո խոսքին եւ միայն նրանք երկուսով, Հեսուն եւ Քաղեբը, Եգիպտոսից դուրս եկածներից միայն այս երկուսն էին, որ կենթանի մնացին եւ մտան խոստմունքի երկիրը ու ժառանգեցին այն։ Հաջորդ հերոսը, որին ես նկատել եմ Հեսուի գրքում, Եղյազար քահանան է, որը Ահարոնի որդին էր եւ Հեսուի առաջնորդության ողջ ընթացքում քահանայական ծառայություններ իրականացնում Իսրայելի մեջ։ Սիրելիներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, թե որն է Հեսուի գրքի ընդհանուր թեման։ Այն Աստծո խոստացած Քանանի կաթ ու մեղր բխող երկրի ժառանգումն է, որը խորհրդանշում է մեր վերստին ծնված քրիստոնյաներիս երկինքը ժառանգելը։ Հեսուն էլ, որի անունը, ինչպես ասացի, նույն Հիսուս անվան արմատը ունի, խորհրդանշում է Տեր Հիսուսին, ով մեզ խոստացել է երկինքը որպես ժառանգություն տալ եւ մեզ այսօր առաջնորդում է դեպի երկնային արքայություն։ Ինչպես Տեր Հիսուսն է մեզ դեպի երկինք տանում, որ ժառանգենք այն, այնպես էլ Հեսուն, Նավեյան Հեսուն, Իսրայելի 12 ցեղերին էր առաջնորդում Քանանի խոստացված կաթ ու մեղր բխող երկիրը։ Որոնք են գրքի առանցքային իրադարձությունները։ Առաջինը, որ ես նկատել եմ, Աստծո հայտնվելը անձամբ Հեսուին, նրան զորացնելը,
պատվերներ եւ խոստումներ տալը։ Շատ հետաքրքիր է, սիրելիներ, եթե մենք յուրաքանչյուրս կարողանանք մեզ դնել Հեսուի տեղը եւ դիտարկել, որ այդ պատվերները եւ խոստումները Աստված տալիս է մեզ, մենք հետաքրքիր հայտնություններ եւ օրհնություններ կստանանք։ Հաջորդ իրադարձությունը Երիքովը գրավելու նպատակով լրտեսներ ուղարկելը եւ Ռախաբի պայմանը ու նրա փրկությունն են։ Երրորդ իրադարձությունը, որ ես նկատել եմ, որ շատ կարևորագույն է եւ հիշարժան, դա Հորդանանի ջրերի կանգ առնելն է եւ Աստծո ժողովրդի Հորդանան գետով, որպես թե ցամաքով անցնելը։ Չորրորդ իրադարձությունը, որ նկատել եմ, Երիքովի շուրջը Աստծո պատվերի համեմատ 7 օր պատտվելն էր, որի արդյունքում Երիքովի պարիսպները հրաշքով կործանվեցին, ավիրվեցին, եւ Աստծո ժողովուրդը ուղիղ քայլելով մտավ ու գրավեց Երիքովը։ Հինգերորդ իրադարձությունը, որ ես տեսնում եմ, Գաղգաղայում կարմիրцоվն անցնելուց հետո ծնված նոր սերնդի թլպատումն է եւ Փեսախի նշումը։ Այն ամբողջ սերունդը, որ ծնվել էր կարմիրцоվն անցնելուց հետո, նրանք թլպատված չէին եւ նրանք երբեք Փեսախը չէին նշել։ Մեկ անգամ էր Փեսախը նշվել, երբ որ Եգիպտոսում Տերը պատվիրեց, որ վերցնեն անարատ, մեկ տարեկան արուգարը եւ մորթեն եւ արյունը կսեն դրան սյուներին, դրանդիքներին, որպեսի անդրանիկներին կործանողը չմտնի այդ տուն, որտեղ որ արյունը կսված էր։ Դրանից հետո Փեսախը նշված չէր եւ Գաղգաղայում առաջին անգամ Հեսուն տոնեց Փեսախը։ Թլպատելուց հետո նոր սերնդին։ Վեցերորդ իրադարձությունը, որ ես տեսնում եմ, որ շատ բացառիկ իրադարձություն է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին է խորհրդանշում, Հեսուի տիրոջ զորքերի զորապետի հետ հանդիպումն է եւ նրան երկրպագելը։ Նա հանդիպեց մեկին ու հարցրեց, թե ով ես դու, ասաց, ես տիրոջ զորքերի զորապետն եմ, եւ Հեսուն նրան երկրպագեց։ 7-րդ իրադարձությունը, որ ես տեսնում եմ, որ շատ ուսուցանող է, թեկուզ վատ հետևանքով, Աքարի մեղքն է։ Աքարը, որ Աստծո պատվերը խախտեց եւ նզովածը գողացավ եւ իր վրանում պահեց, դրա պատճառով Աստծո ժողովրդի վրա անեց ու կործանում բերեց, որովհետեւ Աստծո ժողովուրդը մեղքի պատճառով, Աքարի մեղքի պատճառով պարտություն կրեց պատերազմի մեջ, եւ արդյունքում, երբ վիճակահանությամբ Աքարի մեղքը բացահայտվեց, նրա ամբողջ ընտանիքը քարկոցվեց ու սպանվեց։ 8-րդ իրադարձությունը, Գաբավոնում ամորհացիների 5 թագավորների դեմ պատերազմի ժամանակ Աստծո գերբնական միջամտությունն է, արևի եւ լուսնի կանգ առնելը եւ Աստծո հաղթանակը։ Սիրելիներ, սա գիտեք, որ մի բացառիկ իրադարձություն է ամբողջ Աստվածաշնչի եւ մարդկության պատմության մեջ, տիեզերքի պատմության մեջ, երբ որ մեկ անգամ Աստծո խոսքն ասում է, այդպիսի բան այլևս չի եղել, որ արևը կանգ առնի եւ լուսինը կանգ առնի, բնականաբար երկիրն էլ կանգ առնի, մինչեւ Տերը հաղթանակ տանի եւ ոչնչացնի ամորհացիներին իր ժողովրդի համար պատերազմելով։ Հաջորդ իրադարձությունը, դա 12 ցեղերի, Իսրայելի 12 ցեղերի տարածքների գրավումն է եւ ժառանգության բաժանումը նրանց միջև։ 10-րդ իրադարձություն, ծերացած Հեսուի պատվերը Աստծո ժողովրդին։ Նա պատվիրում է, որպեսզի պահեն Մովսեսի օրենքը, չշեղվեն տիրոջ ճանապարներից, որ զգուշ լինեն ու իրենց Տեր Աստծուն սիրեն, որպեսզի օտար աստվածներ չպաշտեն, որ Աստծո բարկությունը չբորբոքվի եւ չկործանի իր ժողովրդին։ Եվ 11-րդ իրադարձությունը, որ ես կարևորել եմ եւ դուրս գրել, Հեսուի հրաժեշտի խոսքերը, նրա մահը եւ թաղումը։ Կխնդրեմ այս հատվածները ուշադիր կարդալ, այնտեղ հրաշալի գանձեր,
հարստություններ եւ հայտնություններ են պարունակվում։ Սիրելիներ, հուսով եմ, որ որոշակի հետաքրքրություն կարողացա առաջացնել Հեսուի գրքի հանդեպ։ Կարդանք այն հաճույքով, եւ թող Աստված խոսի մեր հետ, օրհնի ու հարստացնի մեզ իր խոսքի հայտնություններով։ Եղիր օրհնված, թող խանդավառությունը եւ Աստծո շնորհքը քեզ հետ լինեն։ Բացառասիրտդ Աստծո առաջ եւ թույլ տուր Աստծուն խոսել քեզ հետ իր խոսքի միջոցով։ Խաղաղ եւ օրհնաբեր ընթերցանություն բոլորիս։ Եղեք օրհնված։